24 News. Prahaiul întovat hai taruțian vera perial, când a dat tuțunele în ciun vor, în ciu ai hai taruțian meci, ci și ăștia dervel vor, pe chiar derbegenea ca înzimvați ujere turscan, hai stani knișhan, dar ați chiție vor ițe tonoș, s-a mnazat man, corț în tați irakana naiev, naiev ai hai taruțunițe to, arțahi, artachin gorțurin, achin naharaj, masis mai lian în șele vor, pe che hai stani șhanuțunele vor ușum nerov, ițuiți de nen vor, adrebegenita Tarascai n-am bucurat că nu ține ev, încnișchanuțion, că n-a cele, ci Taras vom arzăchi, handra petuția mărașnă calțion. Naiv, cartea mea este morată, n-a fost mergător, în care o cartea ieri ort como, hence vei avea numai strân. Aia. Este cel ca, urmând mi pas tarzan a grelu, vor trebui să întârnă pe cei pitei norițion linii. Hoscu vei avea numai este vălin. Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը սրանք երկու տարբեր բաներ են։ Երբեք, ոչ միայն այսօր, այլև երբեք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը չի եղել տարածքային հարց, չի եղել հողային հարց։ Մշտապես եղել է ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման հարց։ Այսպիսով, այս երկու հարցերում հակասություն չկա, եւ երկուսն էլ, եւ ժողովրդների ինքնորոշման իրավունքը, եւ տարածքային ամբողջականությունը միջազգային իրավունքի սկզբունքներ են։ Այստեղ չկա հակասություն, այսինքն ճանաչելով որևէ երկրի տարածքային ամբողջականություն, սա չի նշանակում, որ այլ հարցեր, որոնք կարող են լինել այս երկրի հետ կապված, դրանով փակվում են։ Սա բնականաբար վերաբերում է նաեւ Լեռնային Ղարաբաղին։ Այսինքն մենք հասկանում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը որևէ կերպ չի կարող ստորադասվել։ Ընդհանրապես բոլոր իրավունքները, ազատությունները եւ անվտանգությունը շարունակում են մեզ համար մնալ կարևոր։ Մասնավորապես նաեւ նախորդ հարցի հետ կապված, հա, ինչ ձևաչափով էլ դրանք կլինեն հետագայում Բաքու Ստեփանակերտ շփումները, այստեղ շատ կարևոր է, որ կրկին միջազգային հանրությունը իր ուշադրության կենտրոնում է պահում, եւ սա ոչ թե մեր ցանկությունն է, եւ ես հիմա մեր կապարանոց հայտարարություն եմ անում, սա հաստատվում է ընդհանրապես, որ օրինակ վերջերս կրկին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը իր շնորհավորական ուղերձում Հայաստանին ուղղված նաեւ խոսել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության մասին, այսինքն մենք հասկանում ենք, որ միայն Հայաստանը չէ, որ խոսում է այս մասին, միայն Արցախը չէ, միայն Լեռնային Ղարաբաղը չի, այլ նաև միջազգային հանրությունը շարունակում է տեսնել խնդիր, եւ Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը եւ իրավունքները շարունակում են մնալ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Սա ամենակարևորն է, եւ մենք պիտի բոլոր ջանքերը գործադրենք, որ միջազգային հանրությունը ճնշում գործադրի եւ ձևաչափը լինի, ինչպես իմ գործընկերը արդեն ասաց, հնարավորինս արդյունավետ եւ գործող։ Հարցիս առաջին մասը մեկ էլ, որ վերաբերում էր Պրահայի հայտարարությանը, թե ինչու չի շեշտադրվել, որ ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքից, նոր սահմանազատման գործընթաց իրականացվի։ Տեսեք, զորքերի հետքաշման պահանջը ըստ էության թե մեր կողմից է դրվել ամենաբարձր մակարդակով, թե նաև ինչպես գործընկերս նորը նշեց, միջազգային մեր գործընկերների կողմից սա գլխավոր շեշտադրումներից մեկն է, եւ օրեր առաջ նաև ֆրանսիական կողմից եւս մեկ անգամ, ամերիկյան կողմից եւս մեկ անգամ հնչեցին զորքերի հետքաշման պահանջ, այսինքն սա ոչ թե կոչ է, հորդոր է, կարծիք է, այլ հստակ պահանջ է, եւ ըստ էության այս գործընթացները զուգահեռաբար պետք է ընթանան, այսինքն ինչպես նաև նախորդ հարցերից մեկում հարց հնչեց, թե արդյոք ուրեմն ԵՄ-ի քաղաքացիական դիտորդական այս առաքելությունը կարող է նպաստել, որպեսզի զորքերը հետ քաշվեն։ Այո, սա եւս մեկ ուրեմն մեխանիզմ է, որով մենք կարող ենք ստիպել, որպեսզի Ադրբեջանը իր զորքերը հետ քաշի։ Մյուս մեխանիզմները սրանք միջազգային պահանջներն են, եւ ըստ էության իրավիճակն է, որի ուրեմն հետագա զարգացումներով, այո, այս քննարկումներով միջազգային ճնշման միջոցով մենք պետքա ստիպենք, որպեսզի զորքերը հետ քաշվեն։ Թե ինչու սա արձանագրված չի այս հայտարարության մեջ արձանագրված չի, որովհետև արձանագրված են մեխանիզմներ, որոնք պետք է բերեն դրան, իսկ մի շարք այլ հայտարարություններում սա արձանագրված է, այսինքն սրա վրա կենտրոնանալով մենք չենք կարող ասել, որ այս պահանջն է վերացել կամ այլ ինչ-որ պայմանավորվածություն կա, սա ուրեմն նկարագրված են մեխանիզմներ, որոնք պետք է բերեն, որպեսզի զորքերը հետ քաշվեն, այսինքն կարող ենք ասել, որ այո, նաև արձանագրված է, որ զորքերը պետք է հետ քաշեն, որովհետև հնարավոր չէ մեխանիզմները արդյունքում օգտագործես եւ ամեն ինչ մնա այնպես, ինչպես որ հիմա է։ Մենք հույս ունենք, որ ուրեմն դեպի դրականը տեղաշարժ կլինի։